Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես երկար եմ մտածել բարձրաձայնեմ այս ամեն ինչը ուղի եթերով թե ոչ, բայց որոշեցի վերջապես բարձրաձայնել։ Նշեմ նաև, որ նամակներով ընդհանուր մինչև մեր նոր կառավարությանը դիմել հենարան կետեմով մամլու ասուլիս եմ տվել, բայց իրականում ինչքան հասկացա ընդհանրապես շատ քիչ հատված ոսկից հրապարակվեց հեռուստատեսությամբ, ուստի ուզում եմ այս միջոցով, այս ուղի եթերի միջոցով բարձրաձայնել իմ ձայնը, քանի որ բարձրաձայնել իմ ասածը, քանի որ ուղղակի հենց վերջի դեպքերը ինձ հրավիրեցին ջերմուկ մանր եղջավոր կենդանիների մոտ կշկակային փտախտի դեպքի, այսինքն համաճարակին ու տեղաճարակի բռնկման պատճառով, եւ դա կարելի ասել նույնիսկ մասսայական է ու հարկ եմ համարում այս ամեն ինչի մասին խոսել, քանի որ բազմիցս բարձրաձայնել եմ երկար տարիների ընթացքում ու վերջին թավշահեղափոխությանը իհարկե ֆիզիկապես չեմ մասնակցել, բայց այն ժամանակ չհավատալով հիմա արդեն հավատում եմ, ըստ այդմ որոշեցի, որ իմ խոսքով, իմ արածով, իմ պայքարով, շարունակական պայքարով բնականաբար կօգնեմ մեր ժողովրդի իրավիճակին, որովհետև այսօրվա ուրբանիզացիոն վիճակը մենակ քաղաքում ապրելով չի, գյուղացիների վիճակը, գյուղացիական պարկերի տոկոսները զեղչել եւ այլն, դա ամեն ինչը հասկանում եմ գովելի է, բայց առաջին հերթին պետք է մտածվի գյուղացիների անասնապահերի եկամուտի մասին։ Ուրեմն չունենալով համաճարակաբանական պլան հաստատ, այսինքն ոչ թե չունենալով, այլ չկատարելով համաճարակաբանական հետազոտություն, մենք ունենք ոչ ռեալ, այսինքն ունենք համաճարակաբանական պատկեր, պլան, որը կատարվում է, նույնիսկ այդ կատարվում է ոչ ճիշտ զողոգինիկ նորմերի կոպիտ խախտումներով։ Իմ ասացի ապացույցը մեր երկրում տիրող համաճարակաբանական հիվանդությունների բռնկումներն է, որը ինչքան էլ ծածկենք, ինչքան էլ կոծկենք, իրականում ժողովուրդը այդ մասին գիտի, հենց իր տնտեսական կորուստների, իր անասնագլխաքանակի, առեն, որ չունի ոչ մի գառանտիա, ոչ մի երաշխիք, որի պահած, բազմացրած, հաճեցրած անասունը կունենա մթերատվություն, այսինքն մի հիվանդություն եւ ունենում են կորուստներ, որոնք արդեն որից հետո եկամուտի մասին խոսելն ավելորդ է, ելուր մնաց ինչ-որ հարկեր, տուրքեր, վարկեր եւ այլն։ Կենսաբանական կենսապատրաստությունները բոլորս գիտենք, որ պետք է պահպանվեն օպտիմալ ջերմաստիճանում, օպտիմալ պայմաններում, լուսաքողարկում եւ այլն։ Չփորձեմ մասնագիտական ինչ-որ տերմիններով ձեզ ծանրաբեռնել, ոչ ճիշտ պահպանման դեպքում, թերմոռեժիմի խախտում, լուսաքողարկման խախտում, տվյալ կենսապատրաստուկը ներարկման ժամանակ մենք առաջացնում ենք կենդանի օրգանիզմում սպիտակուցների դեագրեգացիա։ Իսկ հակամարմինները մենք գիտենք, որ հենց սպիտակուցային կառուցվածքում են։ Այսինքն ինչի ենք եզրահանգում, ինչը ապացուցված, որի ես փաստարկներն ունեմ, ընդհանուր մինչև այդ մասին առաջում չխոսեմ, փաստարկների եւ այլն, կենդանում առաջանում է իմունիտետի իմունոբուֆերի խախտում, այսինքն կենդանին ընկալունակ է դառնում շրջապատում շրջակա միջավայրի հիվանդություններին ու բնականաբար եղած առկա վիրուսաբակտերիալ, ինչպես նաև նախագծում, չունենալով ինքնապաշտպանություն, այսինքն իմունիտետ, պաշտպանական բարիեր, կենդանիները հիվանդանում են եւ տվյալ դեպքում կշկակային փտախտի դեպքում ընկնում է մթերատվությունը, ընդհանուր մինչև կախեքսիա, այսինքն հյուսվածություն եւ լատենտ, այսինքն կորուստներ նույնիսկ կորուստներ են ունենում։ Սրա մասին ես ուղղակիորեն բարձրաձայնում եմ առայն, որ վերջապես ժամանակն է, որ մենք մտածենք, թե ինչ է կատարվում մեր երկրում, քանզի կրկնվում եմ, քաղաքում կյանքը զարգացնելով պետություն չենք պահի։ Սա ես քաղաքականագետ չեմ, ոչ էլ տնտեսագետ, ոչ էլ
առաստապետ դիվանագիտությամբ են փայլում, բայց հասկանում են, որ գյուղատնտեսությունը մեր երկրում ագրոտնտեսությունը, ինչպես նաև Արցախի հանրապետությունում շատ կարևոր է։ Գյուղացիների ուրիշ բան չասեմ, մաքուր մսամթերքի ապահովումը։ Իսկ նման հիվանդությունների դեպքում էնդեմիկ կամ ոչ էնդեմիկ, դա հարցը դա չէ։ Այդ պարենամթերքը մենք չունենք ոչ մի երաշխիք, որ թեկուզ որոշակի մասը շուկա չի մտնում, բայց այսօր բերեք դրա մասին չխոսեմ, քանի որ հույսեր ունեմ մեր նոր սահապատերի հետ, որ այդ հսկողությունը գոնե կլինի։ Խոսում եմ հիմնականում ոչ ճիշտ համաճարակաբանական միջոցառումների իրականացման եւ ընդհանրապես ոչ ճիշտ պլանավորման առանց հետազոտությունների եւ կատարման ընթացքի process-ի մասին։ Այսինքն հիմնականում վնասում ենք եւ այդ ամեն ինչը մի կողմ դնենք, իմունացվում է ճակերտավոր բնականաբար նաև կլինիկապես ոչ առողջ կենդանիները։ Իսկ օրինակ հենց հասարակ գելմինթոզով ճիճվային հիվանդություններով հիվանդ կենդանին համարվում է ոչ առողջ։ Այսինքն տվյալ դեպքում եւ վակցինայի կենսապատրաստուկի թելմու ռեժիմը խախտելու դեպքում եւ ոչ ճիշտ եւ ոչ առողջ կենդանուն իմունացնելու դեպքում մենք չենք ունենա իմունիտետի առկայություն, այսինքն չի ձևավորվի իմունիտետ։ Հակառակ արդեն նշեցի, որ կառաջանան շատ պրոբլեմներ, սպիտակուցների դեագրեգացիան ու բնականաբար իմունոբուֆերի խախտում, դիմադրողականության ընդհանուր մինչև կորուստ, եթե ոչ խախտում կամ թուլացում, որի արդյունքում ունենում ենք նման հիվանդություններ։ Իսկ հիվանդությունների տարածման դեպքում դեռ չեմ խոսում զով անթրոպոնոս հիվանդությունների մասին, որոնցից կարող է վարակվել նաև մարդը, ինչպիսի պատկերի ենք ականատես լինում, որ անասնատերը դառնում է անվճարունակ կորուստներ, ընդհանուր մինչև անասնաբուժի վճարած, պատկերացնելով հանդերձ, որ ունենալու է մի որոշակի չափի գումար, դրա նույնիսկ 10%-ը ինքը արդեն այն վիճակի է, որ անասնաբուժին վճարելու նույնիսկ ունակություն չի ունենում, նույնիսկ ցանկություն, հիասթափություն եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը ես իմ անձնական փորձից եմ ասում։ Դրա համար նորից եմ դիմում, նույնիսկ չգիտեմ ումը դիմեմ արդեն։ Պետք է շատ ռեալ մտածվի այս ամեն ինչի մասին, գյուղացուն օգնել եւ այստեղ ոչ թե ինչ-որ օգնություն, ինչ-որ բարեգործություն եւ այլն, այլ գյուղացին պետք է պաշտպանված լինի պետության կողմից, անասնատերը։ Դեն անասնագլխականակը պահպանում, արտասահմանից ներկրել եւ այլն, սա շատ լավ է, հասկանում եմ։ Եթե իհարկե ստուգված անասուն բերվի, մենք գիտենք այսօր աշխարհում ինչպիսի հիվանդություններ կան, օրինակ լեյկոզ, լիմֆոուզելների հայերեն չեմ հիշում, ավշային հանգույցների սարքոմա, որը կոչվում է։ Ես չեմ ասում չի ստուգվում, բայց խոսում եմ փաստերի վրա, որ ներկրված անասունների մեծ մասը հիմնականում չեն դիմանում մեր պայմաններին, ոչ թե այստեղ զոոհիգիենիկ նորմերի խախտումը, ոչ թե կերակրում եւ այլն, որտեղ այստեղ ակլիմատիզացիա եւ ակոմոդացիա հարցը այդքան չի, ինչքան լինելով մասնագետ շատ դեպքերի եմ հանդիպել, որ ուղղակի անասունները չունեն իմունոբուֆեր եւ ունեն հիվանդություններ, այսինքն ներկրված անասունները արդեն հիվանդ են։ Դա ես իմ փորձով եմ ասում։ Եթե սխալվում եմ, թող Աստված տես ուղղակի սխալվեմ, բայց ինչևից է այդ մասին չխորանամ։ Լավ, փոխեմ եզրահանգեմ խոսքս, ուղղակի խնդրում եմ պատկան մարմիններին, որ պետք է վերջապես զբաղվի սրանով, որ կատարված գոնե անասնաբուժահամաճարակաբանական աշխատանքները լինեն հսկողությամբ, կրկնվում եմ, համաճարակաբանական պլանը գրվի ըստ համաճարակաբանական հետազոտության արդյունքների, քանզի դա քաղաքականություն չի, դա կանոնադրություն կամ օրենսդրություն չի, որ արտագրենք ինչ-որ մի երկրից կամ վերցնենք ուղղակի գրենք, այդ ամեն ինչը գրվում է զուտ հետազոտությունից հետո, համաճարակաբանական մատյաններ եւ այլն չմանրանամ չբացվեն եւ գրելուց հետո պետք է խստորեն հետևի, որպեսզի իրականացվի ճիշտ զոոհիգիենիկ նորմերը պահպանելով։ Ներողություն կրկնողությանս համար, վակցինաների թելման ռեժիմը, ջերմային ռեժիմը, լուսառեժիմը, կատարող անձնակազմը իրազեկ լինի, ինչ հիվանդություն է վակցինացնում եւ
ամենակարևորը վակցինացնելուց հետո, այսինքն իմունացնելուց, պատվաստելուց հետո կախված հիվանդության տեսակից, այսինքն երբ է իմունացումը